Մամա, աղջիկներ ջան, ուզում եմ ցույց տամ, թե ինչպես կարող եք, ասենք Instagram-ից նկարը չեք կարողանում, չեք հաշել ձեր հեռախոսի մեջ կամ վիդեոն կամ նյութը, այդ Telegram-ի բոտի միջոցով պահպանվում է ձեր հեռախոսի մեջ ու դուք ասենք կարող եք ուրիշ account-ներ ուղարկել, հա, ուղղակի պահպանել այդ նկարները։ Հիմա ես մի հատ ուզում եմ իմ համար հաճելի թեմա գտնեմ։ Ես Փարիզի այդպեսի մի ընկեր ունեմ, ինքը շատ լավ Փարիզի տուրիստական վայրերը նկարում է, ուզում եմ նոր ընկերները, որ շատանում են, նյութերն էլ հետն է շատանում։ Գեղեցիկ տեսարան եմ ուզում նկարեմ, որ հետո գցեմ իմ Facebook-ի էջին, ինչպես քաշեք այդ ձեր ուզած նյութերը, հա։ Տեսարանը սիրում էր, եկեք հենց սա քաշենք, Բալի, Ինդոնեզիա, ահա, հիմա նայեք ոնց եմ անում, Պատելիցը, գնաց Telegram, ըհը, ըհը, տեսեք, համել նյութն է գալիս, Ատրավգեսն է Բալի, մի խոսքով, եթե պետք լինի, նյութն էլ կարող ես կիրառել ու տեսեք մի անգամից ինչքան նկար գցեց ինքը, և վիդյոներ, և նկարներ, տեսեք, եկեք ծովափի նկարը գցենք, հիմա ակտուալ է, սա տալիս ենք սեյվ գալիրի, հիմա գնական մի անգամից կարող ենք հենց ուղարկել մեր Facebook-ին, բայց էստեղ կարող է բանգրի չէ, ես տեսեք գրումա save as bot, կարող է սա հետը ուղարկել, դրա համար ավել լավա քաշենք, հետո մեր Messenger-ին, մեր Facebook անորությունը, դրեցինք ֆոտոն, տեսեք, երբևէ երասել հանգստանալ Բալիում երասել եք
Այստեղ հարցական։ Բալիում երևի ենց հարակրել։ Հիանալ։ Չքնավ։ Տեսա։ Եվ չմտածել, որ բիզնեսում վատ կընթանում ձեր գործերը։ Շատ հետաքրքիր է աշխատել online աշխարհի ցանկացած կետում համաձայն եք։ Գրեք անձնական նամակ և ես և մենք опубликовать. Тапать и мастугенг. Так, я же певаю, я же так хангастан нарпалю. Я анальчик нахте саранеров, я чматацерк, корснек, церешатанка, кам бизнесом. Պատկանանան ձեր գործերը շատ հետաքրքիր է աշխատել օնլայն աշխարհի ցանկացած կետում, համաձայն եք, գրեք անձնական նամակ և մենք սովորեցնենք ձեզ։ Այսքանը։